Vorim ișor zâng în talisbane, talbeți mai nai faita arme, nasmen ce demen ca avarte zâng da, între voș paștuna când tevreau hinga ora zel marte maatse. Slavul a când joarte maatsele. Este chiar că Rusastani xanti ne cate înci dran hașa, bătel thornen. Ar mai cât sneri amari din că ofcianul simius comis da arele. Hîm asmen serialii ha joart. Men kes patrastu men xahotan. Am pe și pe vor arțachim patraste zâng xahotan. Test men kis xahag hîm arțachum. Chka hai, chka paterazm. Այսինքն դա գերեզմանային խաղաղությունն է, գերեզմանային կայունությունն է։ Հիմա նույնը հայ ժողովրդի հետ են անում։ Ասում են 4 գյուղերը պետք է հանձնեք Տավուշի մարզից, հետո կասեմ պետք է արդեն Քյարքի կոչված է Տիգրանակ։ Դա նորմալապես նշանակում է այս ամբողջ հատվածում։ Ուրեմն Հայաստանը ամբողջ, տեսեք, Հայաստանը մի հատ կեղծ թեզ են գցել իբր Նիկոլ Փաշինյանը, այսպես սև կամ սպիտակ նժույգը հեծնած պայքարում է, որպեսզի Զանգեզուրի միջանցքը չտա, որպեսզի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը պաշտպանի։ Դրա համար նույն բանը արվում էր Արցախը տալուց առաջ, որ իբրև թե ինքը բանն է անում, պայքարում է դրա համար, այն եթե թույլացում նույն բանը։ Հիմա նայեք, հայ ժողովրդին ասեցին Արցախը հանձնում ենք մատաղացու գառի կարգավիճակում, թողնում ենք եւ խաղ ենք ապրում։ Հիմա սկսվել է քարոշցունը եւ ավելի ճիշտ կսկսվի, որ մենք հանում, այսպես ասած, Ռուսաստանի դեմ պայքարի, որը մեր ինքնիշխանությանն է սպառնում իբր, մենք պատրաստ ենք զոհաբերել բազմակետ Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը առաջարկում է Հայաստանի Հանրապետությունը, ռեալ ֆիզիկական Հայաստանի Հանրապետությունը փոխարինել թղթի վրա գրված ինքնիշխանություն բառի հետ։ Ինքնիշխանություն բառը իրենց համար դա նշանակում է, երբ որ ինքը ունի իշխանություն։ Եթե վարչապետ դառնալուց ինքը ասում էր կամ ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանը վարչապետ, չի ունենա։ Հիմա ինքը ասում է կամ ես կլինեմ, այսինքն ինքը կլինի իշխանության, թեկուզ Երևանի առանձին վերցրած մեկ համայնքում կամ իր ամառանոցում Երևանի կենտրոնում գտնվող, կամ Հայաստանը չի լինի, որովհետև Հայաստանը լինելու պարագայում ինքը լավագույն դեպքում հայտնվելու է Սահակաշվիլու կարգավիճակում, այսինքն դատվելու է իր առանձների համար, իսկ եթե Հայաստանը լինի, ունեմ դատվելու, եթե չլինի, արդեն ինքը չի դատվի, կգնա Ստամբուլում կամ չգիտեմ Կանադայում, ինչ որտեղ նստած կլինի, Նավալն ու կնոջ պես հանդես կգա Ռուսաստանի դեմ, կեղծ արցունքներ կթափի, որ Հայաստանը կործանվեց, ինքնիշխանությունն էինք ուզում պաշտպանել, այս ամեն ինչը եղավ, դրա համար չստացվեց մեր մոտ։ Սա է իրական իր քաղաքականությունը։ Եվ այստեղ երկրորդ կարծիք չկա, որ իր համար իր անվտանգությունն է կարևոր անձնական, իսկ Հայաստանի ինքնիշխանությունը ընդհանուր նախադասություն է, որը պետք է օգտագործել։ Հիմա հայ ժողովուրդը այստեղ պետք է որոշում կայացնի ու քաղաքական ուժերն շատ հստակ, օրինակ մայր Հայաստանը շատ հստակ հայտարարում է, մենք մեր անվտանգային համակարգը, մեր ռազմավարական հարաբերությունները տեսնում ենք Ռուսաստանի հետ, մենք տեսնում ենք Իրանի հետ խորացված հարաբերություններ,
անվտանգային առումով մենք արևմուտքից գիտենք, որ որևէ բան հնարավոր չի ստանալ, ընդ որում հանուն արդարության պետք է ասել, որ իրենք էլ են դա ասում, արևմուտքից ձեզ ոչ մի բան չեմ կարող ապահովել, բացի Մակրոնի ժպիտից։ Մեզ Բրիտանիան ասում է, սիրելի հայ ժողովուրդ, եթե դու այնքան դեբիլ ես, որ մնացել ես առաջի դասարանում, որ 1920 թվականի պատմության դասերը չես յուրացրել, 1915 թիվը մոռացել ես, ուրեմն եթե դու այդքան դեբիլ ես, գնա ու կոտորվի միատել հանուն, այսպես ասած համաշխարհային հեղափոխության, տվյալ դեպքում արդեն լիբերալ կամ գիդոնիստական հեղափոխության, գնա միատել մատաղացու գառան կարգավիճակում հայտնվի։ Եթե նախկինում կային մարդիկ բոլշևիկների մեջ, որոնց Նեժդայի անվանում էր թերքա բոլշևիկներ, ասում էին, որ մենք հանուն, այսպես ասած, կոմունիստական, բոլշևիկյան համաշխարհային հեղափոխության պատրաստ ենք զոհաբերվել եւ թուրքերի հետ եղբայրություն անել եւ միանալ այսպես կոչված կարմրացած Աթաթուրքին եւ զոհաբերել Հայաստանի գաղափարը, այսօր նույն բանը տեղի ունենում ուղղակի նեո կամ թրքա բոլշևիկներին փոխարինել են թրքա լիբերալները։ Թրքա լիբերալները, այսինքն Նիկոլ Փաշինյանը ըստ էության հիմա ինքը իրեն արդեն չի տեսնում Հայաստանում, ինքը գիտի, որ Հայաստանը հանձնել է եւ հանձնելու քաղաքականությունը վարում, ինչպես որ վարել էր Արցախի հանձնելու քաղաքականությունը, ուղղակի ինքը իրեն պատկերացնում է հետեւյալ ձևով, ես պատկերացնում եմ ինքը հոգեբանորեն ինչի արել, կողքից էլ ասենք կինը անընդհատ ասում է, որ դու շատ ճիշտ գծի վրա ես, հանկարծ չշեղվես, դրա համար պարբերաբար ուրախ նկարներ են հրապարակում, երբ որ Հայաստանի հետ որևէ դժբախտություն է պատահում, եթե նկատել եք Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամները ամիջապես ուրախ նկարներ են հրապարակում, որ Նիկոլ Փաշինյանին շողուլի բերեն, ասեն դու հանկարծ չշեղվես այդ վիճակից, մենք շատ կարևոր գործի վրա ենք։ Որն է այդ գործը, իրենք իրենց ներշնչել են, որ դա գիտեք ինչ, հայ ժողովրդի պատմության ընթացքում բազմաթիվ անգամներ եղել են, որ պետականություն է կորել, 600-700 տարի պետականություն չեն կունեցել Անիի կործանումից հետո, ի՞նչ է եղել, որ հիմա հայ ժողովրդի խասյատնա, պետականությունը կործնում է, մի 1000 տարի հետո կարող է էլի վերականգնել, կարող է չվերականգնվի, ինչի մասին է խոսքը, մենք գլոբալ հարցեր ենք լուծում, որպես կանոն այդ կոմպլեքսավորված տգետ զանգվածը գլոբալ հարցերի մեջ է մտնում, գլոբալ հարցը որն է, այսպես կոչված աշխարհը երկու մասի է բաժանված, ըստ իրենց կա առաջադեմ արևմուտքը եւ հետադիմական Ռուսաստանը, եւ մենք ահա առաջադեմ արևմուտքին աջակցելով պետք է պայքարենք հետադիմական Ռուսաստանի եւ հետադիմական ճակերտներում, իհարկե Իրանի դեմ։ Դրա դիմը լինելու հայ ժողովուրդը, ինչի մասին է խոսքը, ծառը երբ որ հատում են, այսպես տաշեղները թռնում են, մենք զատո, այսպես ասած, մաս ենք կազմում համաշխարհային հեղափոխության, որը կոչվում է համաշխարհային լիբերալ գեդոնիստական հեղափոխություն, երբ որ փողոցում ասենք տկլոր պետք է քայլեն մարդիկ, միմյանց հետ սեռական հարաբերություններ ունենան եւ դա դիտարկվի որպես մարդու իրավունքների պաշտպանություն։ Նույն արևմուտքը այսօր մարդու իրավունքների ժողովրդավարությունից, այսինքն ռեալ իրական ժողովրդավարական արժեքներից հեռացել է շատ դեպքերում, դրա համար Տրամպը ասենք այնտեղ ունի որոշակի լսարան եւ ինքը պահպանողական արժեքներից է հանդես գալիս, դրա համար Ֆրանսիայում Լեպենի կուսակցությունն է ձայներ հավաքում, դրա համար ամբողջ արևմուտքում հզոր պահպանողական շարժումներ են սկսվում, մարդիկ հասկանում են, որ լիբերալիզմը եւ դեմոկրատիան դա լեկտիությունը չի, դա ժողովրդների մատաղացու գարդ դարձնելը չէ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը առաջարկում է հայ ժողովրդին մատաղացու գարդ դարձնել եւ իդեպ հատուկ ուշադրություն կուզենայի հրավիրել Վրաստանի քաղաքականության վրա։ Սաակաշվիլին Նիկոլություն էր անում այն ժամանակվա, 2008 թվականին պատերազմ հայտարարեց Ռուսաստանին։ Ինչով դա ավարտվեց? Ավարտվեց նրանով, որ Աբխազիա, Օսեթիա պոկեց տարավ ամբողջությամբ Ռուսաստանը եւ ասաց, որ դուրսած արևմտյան գնացին ձեռքերը բարձրացրեցին, հետո այո, այնտեղ Բուշի անունով հրաբանը փոց անվանակոչեցին, այդ Թբիլիսի 7 հավանաբանական, ովքեր որ գնացին, այդ ճանապարհը որ գնում են, Բուշի անվանը, ուրեմն Բուշի տոտիկները, երբ որ հայտնվեցին, կային, չէ՞, հայտնի ֆրազկա, նոշկի Բուշը, այդ որ հավի բդերի մասին էր խոսքը, Բուշի տոտիկները, երբ որ հայտնվեցին այնտեղ եւ իրենք վրացական պարեր էին պարում հրապարակում, արևմտյան առաջնորդները, վրացները տեսան, որ լավ, դրանից բաց ուրիշ ի՞նչ աջակցություն կա, չի կարող լինել ուրիշ աջակցություն, խելքի է կա, և արդյունքում հիմա Վրաստանի քաղաքական ղեկավարությունը հայտարարում է,
որ Վրաստանը կանգնած է երկրորդ Ուկրաինա դառնալու վտանգի առաջ, մեր դեմ, մեր միջոցով ուզում են երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի դեմ, եւ մենք պետք է դրա դեմ պայքարենք։ Այն Վրաստանը, որը բաց հայտարարել, որ ինքը Եվրոինտեգրացիայի ճանապարհն է ընտրում, որ ինքը ՆԱՏՕ-ի հետ ինտեգրման ճանապարհը ընտրում, բայց իրենք ասում են, մենք չենք ուզում մատաղացու գար դառնալ։ Հիմա հայ ժողովուրդը, որը ընդունված է ասել, որ խելոք ենք, երբ ամեն ինչը կա, գիտեք ինչ, խելացիները սովորում են ուրիշների սխալների վրա, անխելքները սովորում են սեփական սխալների վրա, սեփականի վրա կարող են սովորել, բայց երրորդը, որ եւ սեփական եւ ուրիշի սխալի վրա չսովորելը, դա արդեն կներեք շատ վատ բանի մասին ասում էր բոլորի մասին։ Հիմա հետևյալն է, Վրաստանը հրաժարվում է երկրորդ ճակատ դառնալուց, Նիկոլ Փաշինյանը համաձայնել է դրան, եւ այս վերջերս մի հատ հատուկ հանձնարարություններով հաճախորդ կար, որ պաշտոնաթող եղավ, բաց տեքստով ասում է, ասում են, մենք արևմուտքի հետ գործարքի գնացինք, արևմուտքը մեզ խոստացա, որ եթե Ղարաբաղը հանձնենք Հայաստանի համար լավ է լինելու, եւ մեզ քցեցին, ասում է, շատ կներեք, ասում մենք քցված ենք, ու հիմա քանի որ մենք քցված ենք, դրա համար ես նավից ուզում եմ թռչել, որովհետեւ որպես կանոն առնատներ, առնատները առաջինը լքում են նավակը։ Հիմա սրանից հետո միանգամից քրեական գործ պետք է հարուցվեր պետական հանցագործության հոդվածներով, մի շարք, բայց քանի որ այդ համակարգը չկա, այդ հանցագործության հոդվածները չեն գործում, չեն կիրառվում, չեն հարուցվում քրեական գործեր։ Հիմա մեզ ասում են, որ դուք դարձեք երկրորդ ճակատ Ռուսաստանի դեմ, եւ մենք ձեզ խոստանում ենք պայծառ ապագա, բազմակետ գերեզմանություն։ Հիմա սա հիմարություն էլ չի արդեն։ Ես ասեմ, որ ես ամեն ինչը համընկնում է Նիկոլ, ինչ որ դուք ձեր խոսքի սկզբում ասեցիք, Նիկոլ Փաշինյանի պլանների հետ, որովհետև եթե չկա Հայաստան, ապա չկա պատասխանատվություն, վերջ։ Իհարկե չէ, չկա դատարան, որը դատարանը ինչպես է որոշում կայացնում, հանուն Հայաստանի Հանրապետության ու որոշում։ Եթե Հայաստանի Հանրապետությունը չկա, ուրեմն դատել չկա։ Որովհետև եթե դուք հիմա հայտարարեք, ասեք, որ մնալու է Երևանի գավառ, ի՞նչ միածի չգիտեմ ի՞նչ, ես վստահ եմ, որ հենց այդ հատվածում ապրող մասսան ասի, դե ոչինչ։ Ոչ, ընդհանրապես ինքը արդեն շատ լավ գիտակցում է, որ այս ամենը տանում ամրա, որ Հայաստան ուղղակի չի լինելու, ոչնչանալու, ինքը այդ ուղղությամբ շատ բան ձևով աշխատում է, հիմա թե ժամանակին կաշառվել է։ Ես հիմա մի կարճ, կարճ խոսքով ուզում եմ դիմել նաև ԿՊ-ի ներկայացուցիչներին։ Ուրեմն ԿՊ-ի ներկայացուցիչները պետք է շատ հստակ իմանան, Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը եւ հանձնում է Հայաստանի Հանրապետությունը։ ԿՊ-ի ներկայացուցիչներ, ուժային կարուսների ներկայացուցիչներ, եւ հատկապես վերջիններիս էլ եմ դիմում, դուք երթվել եք ծառայել Հայաստանի Հանրապետությանը, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանը։ ԿՊ-ի ներկայացուցիչներ, Նիկոլ Փաշինյանը 2008 թվականի մարտի 1-ի պես, որ Հայաստանը գցի կրակի բերան ու ինքը ծլկի այստեղից, դուք մնալու եք եւ իր արածների համար պատասխան եք տալու։ Դուք պատրաստ եք դրան, դուք պատրաստ եք դրան։ Ես ինքս ասեմ ձեզ, մենք մեր ուժը քննարկել ենք եւ ասում ենք, մենք ավելի շատ սիրում ենք Հայաստանի Հանրապետությունը, քան ատում ենք Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն մենք պատրաստ ենք հիմա Նիկոլ Փաշինյանին այդ հումանիտար միջանցքը տալ, ասել դու փախի այստեղից, գնա կորի այստեղից, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ապրի։ Եթե մենք իրեն այսպես անկյուն քշած պատին դեմ տանք, ինքը ամեն ինչ անելու էր Հայաստանի Հանրապետությունը կործանել։ Ուրեմն մենք պետք է ամեն ինչ անենք, որ խաղը անցնցում, իշխանափոխությունը լինի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը գոյատևի եւ կարողանա զարգացման հնարավորություն ստանալ, անվտանգության հնարավորություն ստանալ։ Ուրիշ տարբերակ չկա։ Հիմա տեսեք, Ռուսաստանի կողմից էլ շատ հստակ սա իսկապես վերջնագրիպ էս բաներ, Լավրովի հայտարարությունը, նաեւ վերջի զգուշացումը Զախարովայի, թե ինչ որտեղ դեռ թողնում են Ռուսաստանի իշխանությունները, եւ ուզում եմ մի փոքր հետ գնալ Ռուսաստանի իշխանությունը, ասում եմ, որ Ռուսաստանի իշխանությունները պատերազմից հետո իրենք են պահել Նիկոլին, իրենք, որտեղ ամենաձեռնտու տարբերակն էր, ինքը Հայաստանը այսպես առնվազն նոյեմբերի 9-ի պայմանագրի գլխին կանգնել, դա անել, չգիտեմ ինչ, հիմա ինչ որ բան փոխվել է, գիտակցել են, հասկացել են Ռուսաստանում, եւ ինչ փուլում է, ուր կարող է տանել, եւ նաեւ այսպես որ զուգահեռ անցկացնենք, հա, արևմուտքի հայտարարությունները, հիմա տեսեք, արդեն սեղանին դնում են շատ կոնկրետ արևմուտք համանուն, ասում են Թուրքիա, այն հարցն է, այլևս այս հարցը, այս գնում Ռուսաստանի դերը եւ անելիքը։ Նայեք, Ռուսաստանի դերը եւ անելիքի մասին խոսելուց առաջ մենք մեր դերի ու անելիքի մասին պետք է խոսենք։ Եթե 22 թվականին Պրահայում Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Արցախը Ադրբեջանինն է, ի՞նչ պիտի անի այնտեղ Ռուսաստանը։
Ալիևը Սոչիում ասել էր, չէ՞, Երակոմ հանդիպման Սոպրահայից հետո, Երակոմ հանդիպման ժամանակ ասել էր, որ մենք երկուսով, այսինքն ես ու Նիկոլը որոշել ենք, որ սա մերն է, հիմա Մոսկվան ինչ պրոբլեմ ունի, դե Մոսկվան ինչ պիտի ասի, պիտք ասի, չէ, ես այդ պրոբլեմ չունեմ, որտեղ ինքը միջնորդի արբիտրի կարգավիճակում է, այսինքն Ալիևենց հաղթաթուղթը Նիկոլ Փաշինյանն է, Ալիևենց խաղաթքարտը ընդդեմ Հայաստանի, Նիկոլ Փաշինյանը իր վարած քաղաքականություն, հիմա Ռուսաստանը Լավրովի շուրթերով ոչ թե այս իշխանությանն է վերջնագիր ներկայացրել, այլ ուղերձ է հղել հայ ժողովրդին. Եթե, այսպես ասած, թարգմանենք նրա ասածները, բացատրենք, դա հետևյալն է. Սիրելի հայ ժողովուրդ, եթե դու ուզում ես հայտնվել գերեզմանոցում, ապա կարող ես դուրս գալ հապկից, կարող ես հանել Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող 102-րդ ռազմաբազան Գյումրիից, կարող ես հրաժարվել ընդհանրապես Արցախի հարցից և կարող ես տրվել Թուրքիային, բայց դա բնականաբար քո որոշումն է և քո ճանապարհն է դեպի գերեզմանոց։ Արևմուտքն էլ է ուղերձվում հայ ժողովրդին, ասում է սիրելի հայ ժողովուրդ, մենք ձեզ ոչնչով չենք պաշտպանելու, բայց մենք ուրախ ենք, որ գտել ենք ձեր մեջ մի ղեկավարի, որը պատրաստ է մեր պատերազմն ընդդեմ Ռուսաստանի այս իրավիճակում օգտագործվել և հանձնել Հայաստանը որպես մանրադրամ մեր այս քաղաքական պայքարի մեջ։ Մենք ցավում ենք ձեր համար, մենք ցավում ենք, ֆրանսիացիները կասեն մալոգոզման, չէ, մենք ցավում ենք, ցավոք սրտի հայ ժողովուրդը վերանալու է, Հայաստանի Հանրապետությունը վերանալու է, բայց գիտեք ինչ, մենք մեծ պատերազմի մեջ ենք Ռուսաստանի հետ, մենք կռիվ ունենք Իրանի հետ, և եթե դուք դեբիլաբար պատրաստ եք այդ կռվում հանձնվել, ապա մենք ձեզ ոչինչ չունենք ասելու, մենք շատ շնորհակալ ենք երախտապարտ և ինքնազո հայ ժողովրդից, իսկ Նիկոլ Փաշինյանին մենք կտրամադրենք տարածք, ինքը կապրի, կվայելի, այսպես Պետրոս Գետադարձի պես, այդ և այլ գործիչպես, և կասի, որ խնդրեմ, հանձնում եմ ես ձեզ Հայաստանը իմ բարեկեցության դիմաց։ Եկեցպես է գնահատում, բայց շատ գործիչները ասում են, այդ գնաց, չէ, մեր Եվգեն Շտապը հայտարարություն արեց, այդ ժամանակ Ռուսաստանն էր, որ կանգնեցներ, դե մենք ինչ կարող էինք անել։ Ժողովուրդ ջան, ուրեմն Ռուսաստանի միջոցով չի, որ Հայաստանը պետք է բան փոխել, դա մեր ներքին խնդիրն է, Ռուսաստանը կհայտարարի, թե չի հայտարարի, ինքը բնականաբար ասում է, եթե կա նոյեմբերի 9-ի համաձայնագիր, որը բոլորի սրտի համաձայնագիրը հայտարարությունը չէր, բայց դա տվյալ դեպքում գետնի վրա եղած ուժերի բալանսի ամրագրումն էր։ Ուրեմն ի՞նչ պետք է անեն քաղաքական ուժերը, քաղաքական ուժերը պետք է ասեն, այո, մենք կարող ենք պաշտպանել այդ երակոմ հայտարարության դրույթները ստիպված, բայց դա չի կարողանել պարտության խորհրդանիշ Նիկոլ Փաշինյանը, այլ ոչ թե հայտարարեն, որ դա կապիտուլացիոն հայտարարություն է, և մենք գալու ենք ու վաղը չէ մյուսները Շուշինով Հադրութը հետ բերեն։ Այսինքն այդ իմաստով Հայաստան դաշինքը պատիվ ունեմ, նախագահները բոլորը սխալողությամբ էին։ Ես չեմ ուզում կոնկրետ հայտարարում էին կապիտուլացիա, կապիտուլյանտ և այլն և այլն, այդպիսի հայտարարություն։ Ես չեմ ուզում գնահատական տալ, ինքս էլ այդ դաշտում եմ եղել, պայքարել եմ, և չկարողացան իրավիճակը գնահատել, և մենք պետք է ճշգրիտ մեր մասին եմ ասում, այո, մենք չկարողացանք հասկանալ, որ դա Չարյաց փոքրագույնն է, որ այլ ընտրանք առնվազն այդ քնում որևէ մեկը մեզ չի առաջարկում, մենք էլ այդ ուժը չունենք, որ կարողանանք իջոր բան վերել, այստեղ բոլորի մեղավորությունը կա, հայ այսպես կոչված մեծահարուստները, հլը մի հատ նայեք ադրբեջանցիները ինչպես են իրենց պահում Ռուսաստանում, մի հատ նայեք մեր ժողովուրդը ինչպես է իրենց պահում Ռուսաստանում, հլը մի հատ նայեք Հայաստանի քաղաքական և բիզնես վերնախավը ինչպես է իրեն պահում, և նայենք, թե ուրիշ երկրներում ինչ է կատարվում, այս ամեն ինչի պատասխանատուն թիվ մեկը և մեղավորը բնականաբար Նիկոլ Փաշինյանն է, բայց նաև պետք է նայենք մյուսները ինչպես են իրենց պահում, մենք հստակ հայտարարում ենք, դեմ ենք ԵՄ-ի դիտորդների առաքելությանը, շատ հստակ ենք հայտարարում, մյուս ուժերը ես չգիտեմ ինչով են զբաղված, որովհետև դրանք դիտորդական առաքելություն չեն, մենք հստակ հայտարարում ենք, մենք կողմ ենք Հայաստանը մնալուն հապկի կազմի մեջ, մենք Ռուսաստանի հետ տեսնում ենք ռազմավարական հարաբերությունների խորացում, մենք դեմ ենք արտահայտվում, որ Զելենսկիներին բերեն այստեղ կլոնի պես մանտան ու Հայաստանը էլի դարձնեն մանրադրամ, այս թեմաներով հստակ հայտարարություններ պետք է հնչեն բոլորի կողմից, որ մենք հասկանանք ինչի ինչոց է, մենք ասում ենք Իրանի հետ պետք է խորացնել հարաբերությունները,
Շատ հստակ. Արևմուտքին ասում ենք սիրելի արևմուտք. Դու մեր թշնամին չես, բայց կներես անվտանգության հարցերում ես քո մատաղացու գառը չեմ։ Ընդ որում, երբ որ մենք Ռուսաստանի հետ ամենախորացված ու նորմալ հարաբերություններն ենք ունեցել, խոսքը 2000-ականների սկզբի մասին է, այդ փուլում ամենանորմալ հարաբերություններն ենք ունեցել արևմուտքի հետ, եւ Թուրքիան էլ իր չափն ու ձևը ունեցել է մեր հետ հարաբերություններում։ Ամենանորմալ հարաբերությունները հարաբերականորեն իհարկե Թուրքիայի հետ եղել են 2000-ականների սկզբի։ Ինչու՞, որովհետև ցեղասպանության հարցնել ենք դրե հստակ, որովհետև հայ-թուրքական հարաբերությունները տարանջատել ենք հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Ղարաբաղի հարցում Թուրքիայի քիթը չենք թողել, որ խոթեն թեմայի մեջ։ Ռուսաստանն էլ վստահություն է ունեցել, որ այստեղ խաղեր տվող իշխանություն չկա։ Սա իրական պատկերն է։ Թե ինչ եղավ հետագայում մենք արդեն տեսանք, եւ այս հակառուսականության քարոզը նոր չի սկսվել։ Սրանք, որ այսօր իշխանության էին, նախկինում հաճախորդներն էին, եւ հակառուսական քարոզը գնում էր։ Հակառուսական քարոզը Հայաստանում հապկից դուրս գալու, հայ-ռուսական հարաբերությունները փչացնելու ուղիղ հարվածում է Հայաստանի անվտանգությանը։ Այդ թեմաները, այդ մարդիկ, ովքեր որ Նիկոլներ, չգիտեմ, այդ լրատվամիջոցներ, տարբեր գործիչներ, որ կան, դրանք սնվել, այսպես ասած, ծլարցակել են ժամանակին, երբ որ իրենք իշխանության չէին։ Եվ ի վերջո այսօր, որ մենք նայում ենք, թե ինչ է կատարում ովքեր են գործիչները, դրանք բոլորը հակառուսական տրենդի մեջ են եղել եւ բնականաբար ապահովել են համապատասխան քաղաքականություն։ Հիմա էլ եկել են իշխանության քաղաքականություն են վարում, եւ այս թեման պետք է շատ հստակ արտահայտվի։ Մարդիկ կոնկրետ պետք է արտահայտվեն հիմա։ ԵՄ-ը դիտորդները ինչո՞ւ են զբաղված այստեղ։ ԵՄ-ը մեր ճշնամին չի, բայց իրենց դիտորդական առաքելությանը, եթե դեմ են Ռուսաստանն ու Իրանը, որը այսօր Հայաստանի գոյության երաշխավորներն են փաստացի, մենք այսպես փխրուն բալանսի հաշվին ենք մնացել որպես պետություն։ Եթե այդ մարդիկ դեմ են, եթե տարածաշրջանում ասում են մենք պետք է ունենանք 3+3 ֆորմատ, փաստացի Հայաստանը ճշնամություն ունի Թուրքիայի Ադրբեջանի հետ եւ պատերազմ է հայտարարում Ռուսաստանին ու Իրանին։ Այդ այսինքն մենք ո՞վ է մեր դաշնակիցը այս հարցում։ Արևմուտքը, որը անկեղծ ասում է, որ ես անվտանգություն քեզ չեմ ապահովելու։ Կներեք, սա արդեն հիմարություն է, չի։ Սա գիտակցված դավաճանություն է։ Բանակները, իդեպ ես էստեղ ասացի, որ նրանցով նաև պիտի ազան զբաղվի, ինչ հայտարարություններ են անում Խուշուդյանները, Արման Բաբաջանյանները, Լևոն Շիրինյանները, տեսեք ինչ տիպի հայտարարություններ են անում, որ ասենք Լավրովը զանգել է, երկար համոզել է Թուրքիային, Ադրբեջանը։ Դա թողնենք այդ fake news-երը։ Տեսեք ինչ բան են, ի՞նչ ազդեցություն։ Հասկանալի է, այդ գործակալական ցանցը։ Այդ գործակալական ցանցը վաղուց է գործում։ Խնդիրը այստեղ շատ կոնկրետ է։ Հայ ժողովուրդը պետք է իմանա, որ Նիկոլ Փաշինյանը իրեն դարձնում է մատաղացու գար իր անձնական անվտանգության երաշխիքների դիմաց։ Բա դուք ով եք, որ միաթե Թուրքիային չթողեք, որ գիտե չխոթեր Ղարաբաղի հարցերում, այսինքն դեռ կա։ Բայց այնպես հաբաց, դա փաստ է։ Փաստ է, երբ որ 2000-ականների սկզբին Թուրքիան չէր խոթել։ Չէր խոթել։ Մադրիդյան սկզբունքների ժամանակ Թուրքիան թեմա կար, ընդհանրապես։ Թուրքիան խնդրում էր, նամակով դիմում էր Հայաստանի ղեկավարին, Էրդողանը։ Ասում էր, արի այդ ցեղասպանության հարցը տեսնենք ինչ են կանոն բան, ոչ մի բառ Ղարաբաղի մասին։ Թուրքիան ասում էր, որ եթե մեր թեմաները մենք քննարկենք, լուծենք, պրծնենք, այդ հայկական ցունամին, որը կոչվում էր, որ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը, իրենք հայկական ցունամի էին անվանում։ Ասում են, հայկական ցունամիի դեմ նառնելու համար մենք պատրաստ ենք քննարկման։ Էս է Թուրքիայի թեման, որովհետև այո, մենք Հայաստանը փոքր է, ասիմետրիկ է Թուրքիայի հետ, բայց Հայաստանը ունի դաշնակից, իդեմս Ռուսաստանի, որը որևէ կասկած չէր հարուցում այդ հարաբերությունը։ Եթե դու Թուրքիայի հետ հարաբերվում ես առանց դաշնակցի, քեզ միանգամից կուլ են տալիս։ Ասում են, որ մենք ձեզ տանելու ենք յաթաղանի դեր։ Ինչ կա այդտեղ։ Այստեղ ռուսամետություն, արևմտամետություն, դրանք հիմար ձևակերպումներ են։ Հայաստանի Հանրապետության շահը պահանջում է Ռուսաստանի հետ ռազմավարական հարաբերությունների խորացում անվտանգության թեմայով, արևմուտքի հետ էլ նորմալ հարաբերություններ, ինչպես փորձում են ցույց տալ։ Բայց արդեն այդ պարոն Թևանյան, մեր ազգային թեմը չունի այդ ռեսուրսը, այդ ուժը, այդ խելքը, այդ էներգիան, չգիտեմ,
չի կարողանում, այն ամենանիվ չի հաջողում, առնվազն ես էլ հազար անգամ եմ այդ հարցը տվել, երեք անգամ ինքնաբուխ ասում եմ այսպես դուրս եկա ժողովուրդը և մենք չունեցանք այն էլիտան, որ կարողանան գլխին կանգնել, եթե անգամ հիմա կարող են ասել, դե ինչ նշանակում, ես էլ եմ դրա դեմ խոսում, ինչ նշանակում Արցախը հանձնում են 10,000 մարդ դուրս գալիս կամ 5,000, այն ամենանիվ 5,000-ը հենց էլիտայի դիմադիր էլիտայի խնդիրը ո՞րն էր, որ կարողանա 5,000-ը դարձնել 20-40 չկարողացան, ի՞նչն է խանգարում, ինչու չեն կարողանում միավորել, ինչու չեն կարողանում, արդյոք իրականում այդ առաջնորդի հարցն է, որ առաջնորդ առաջ չի գալիս, միջև այդ ասում են, գիտեք, նախկինները հետ երևում են միանգամից բանդաշտը, հիմա չկա, նախկինները Ռոբերտ Քոչարյանը ընդհանրապես ձայն չի հանել, ավշելու բան է, զարմանալի, ես չգիտեմ սա ինչ է նշանակում, ծպտունը չկա Արցախը հանձնելուց հետո, Սերժ Սարգսյանը ինչ ասում, անհասկանալի է, ինչ որ բաներ ասում, Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում, օրինակ, այսպեսի բան ասում, կամ հետո մի հատ ուրիշ բան ասում, չկան, այս մարդիկ ասենք հրապարակում չեն, ի՞նչն է խանգարում, շատ թույլ է. Չէ, իրականում տեսեք, իրականում ուժերը իրոք անհավասար են նարմա, որ մենք աշխարհակահաղական պրոցեսների դեմ ենք։ Հստահաբար, մենք գործ ունենք արևմտյան ռուսիայի։ Այս իշխանությունը ունի աշխարհակահաղական գործընթաց, որը ներքաղաղական պրոցեսների խառնվում է, մեր Հայաստանի բնական դաշնակիցները այդպիսի խաղի կանոն չունեն, մենք պետք է անենք։ Տեսեք, ճանապարհը որն է։ Ճանապարհը բնականաբար հանլայն լայն մոբիլիզացիան է, բայց համաշխարհային փորձն էլ, պոստսովետական տարածքի փորձն էլ ցույց է տալիս, որ իշխանությունը փոփոխվում է տրանզիտի ժամանակ, այսինքն դրանք հիմնականում ընտրություններն են կամ մերձ ընտրությունների պրոցեսներ, հանրային պրոցեսներ։ Տեսեք, այդ այլ խոսակցության թեմա է, բայց երբ որ օրինակ մենք հայտարարում էինք, որ Երևանի ավականու ընտրությունները պետք է վերածել ամբողջական իշխանապողության գործընթացի, հիմնական քաղաքական պրոցեսների մասնակիցները կամ պասիվ վիճակի մեջ էին կամ ընդհանրապես դեմ էին այդ պրոցեսին կամ բոյկոտի ռեժիմի մեջ էին, հատուկ են ուժեր ուղակի մտան այդ թեմայի մեջ, որոնց մենք շնորհակալ ենք իհարկե, բայց մենք առաջարկում ենք, ասում ենք, որ սրանց կարելի է առաջին քայլով ջարդել և տանել երկրորդ քայլին։ Մենք ապացուցեցինք, որ իրենք 50+ չկային, եթե մենք չմասնակցեինք ընտրության, իրենք 50+ կհավաքեն, մենք մասնակցեցինք և մազից կախված վիճակում ենք թողել քաղաքապետարանը։ Հիմա նույնը ասում ենք այս պրոցեսի ժամանակ, մենք պետք է պատրաստվենք և ստիպենք իշխանություններին գնալ արտահերթ ընտրությունների, արտահերթ ընտրությունները օգտագործել որպես առիթ քաղաքական ամբողջական իշխանապողության։ Ամեն դեպքում մենք եթե գնում են, այսպես գնանք, դուք տեսեք, այսպիսի կորուստներից, այսպիսի սարսափելի բաներից հետո, այս ֆորս մաժորներից հետո, եթե չեն կարողացեք ասել, որ խայտառակ վիճակում է ընդդիմությունը, հիմա մեր այս ձայնագրությունը կպահեք ու կտեսնեք, որ գործընթացը տեղի ունենալու ընտրական պրոցեսի շուրջ, նրանք ովքեր ասում են, որ արտահերթ ընտրություն պետք չի, փաստացի անուղակիորեն ասում են թող մնա Նիկոլ Փաշինյանը, այդ մեկ, և երկրորդը, եթե դուք ասում եք, որ արտահերթ ընտրությունը սխալ է, այդ դեպքում առաջարկեք ինչ պրոցես եք այլ ընտրանք որպես ներկայացնում հանրության, փողոցում չկա։ Պարզ ասենք, էլ եկեք լոլովություն չանենք, ինք հիրաբերանով ասմա 31-ը կրակի տակա, 1040 մետր արդեն տվել են, գախնի բանակցունները գնում, ես էպես չէ, 4 գյուղը տալու են ավարտվի, ես էլ քիչ առաջ ներկացեցիք, հա 5 մարդ չկա, գոյություն, դա քիչ բան է, որ կարողանալ, 120,000 արցախցի մազից կախված, Արցախը հազած, պրոցես տանել համարսա բավարար չի։ Անհրաժեշտ է, բայց ոչ բավարար է բոլոր քաղաքական ուժերի միավորման դեպքում, բայց նորից եմ ասում, այս ձայնագրությունը կպահեք, կտեսնեք, քաղաքական փոփոխությունները տեղի են ունենում մերձ էլեկտորալ պրոցեսների ժամանակ, այսինքն ընտրություններ կամ եթե հանրակվե եղավ, այսպես ասած, սահմանությունը հանձնելու, իսկ սահմանության փոփոխությունը, ի դեպ, ինքը իրականացնում է ոչ միայն այդ Արարատ, Լեռ, բան և այլն այդ փոխել թեմայով կամ անկախության հռչակագրի, այնտեղ շատ կարևոր մի պրոցես կա, իրենք ուզում են ամրագրել, որ Հայաստանը պետք է լինի բոլոր տիպի բլոկներից դուրս, այսինքն նեյտրալ այս իրավիճակում, այսինքն կոպիտ ասած հապկից դուրս գալը, ուզում ենք գցեն ժողովրդի գրպանը, ասում են, որ դուք քվեարկեք, որ մենք հապկից պետք է դուրս գանք, որ հետո վաղը կոտորվեք, ասենք դե հայ ժողովրդը որոշեց, իրականում սահմանությունը դրա համար են ուզում փոխել, ուրիշ թեմա չկա, մեծ հաշվով սա նույն արևմուտք Ռուսաստան կամարտության մեջ Հայաստանի մի հատ դետալային քայլ է, որտեղ Հայաստանը պետք է հայտարարի այսպես կոչված վնե բլոկովի երկիր դառնա, արտա այսպես դաշնակցային բլոկից երկիր դառնա, դուրս գա հապկից, որ ավելի հեշտ լինի կոտորածը։ Հիմա
Կլինի հանրաքվե, հանրաքվեն պետք է վերածել իշխանապողության գործընթացը։ Կլինի ընտրություն, պետք է ձգտել, որ դա լինի արտահերտ։ Եվ այդպես։ Արտահերտ ընտրությունը կամ հանրաքվե որոշումը անցկացնել տարվա վերջին, մենք արդեն մեզ համար պարզ է, որ ինքը շտապում է ամբողջ տարածքները հանձնել, չէ՞։ Բայց հիմա ինչ սպասենք մենք, ոչ թե հինգ մարզեր ինքը հանձնել։ Չի հանձնել հիմա։ Մարզի մասը ոչ չի հանձնել։ Չէ, պրոցեսը ինքը չի հասցնել, չենք կարող։ Չէ, հիմա եթե ոնց, ասեք ինչ ճարա։ Հանրային մոբիլիզացիա, բայց ես նորից եմ ասում։ Հանրային մոբիլիզացիա, դուք չեք սպասում, որ ընտրությունները կա, որ դուք նոր հանրային մոբիլիզացիա։ Չէ, իհարկե չենք սպասում, բայց դրան պետք է պատրաստվել։ Բայց մեր խնդիրը նրանում է, եթե երբ որ ցասում է լինում, ընդդիմությունը պատրաստ չի։ Նայ, ցասում աշված, ցասում աշվածը, հասկացա, հիմա դու կարող ես կռիվ տալ, ասենք մոխիր լցնել գլխին եւ այլն, դա փաստ է արձանագրված, որ երբ որ Արցախի հետ կապված պրոցեսը եղավ Պորտկում, այդ Պորտկումը չհասցրեց ավելի արագ զարգանալ, քան Արցախը կորավ։ Եթե Արցախ գորացող միտինգի ժամանակ Արցախը արդեն կորած է լինում, դժվար է դրա վրա պասիոնար զանգված հավաքելը։ Դրա համար մենք ասում ենք, պետք է այո, ամենօրյա ռեժիմով պատրաստ լինել ցանկացած պրոցեսի, բայց մտքում ունենալ, որ պետք է ստիպել այս իշխանությանը գնալ հրաժարականի եւ արտահերտ ընտրությունների միջոցով հասնել իշխանապողության։ Եթե դա հնարավոր չէ, ուրեմն այլ գործընթացներ պետք է զարգացնել։ Ես ասում եմ, պրոցեսները կլինեն, կապրեն, կտեսնենք։ Այս ամբողջ աշխարհում, Ուկրաինայում էր, Վրաստանում էր, միջնասիական երկրներում էր, այլ երկրներ, նույն Հայաստանում էր 18 թվականին, երբ որ իշխանության տրանզիտի ժամանակ եղավ փոփոխությունը, մարդիկ հիմնականում պասիոնալ վիճակին են։ Արաբական հեղափոխությունը կարծեմ ընդրությունները չէ, մի հատ երեխայի ինչ որ այդտեղ ծեցեցին, սպանեցին, ինչ արեցին, ինչ որ մաքուր աշխարհակահաղական գործընթացն է։ Հիմա ես չեմ ուզենա, որ մենք աշխարհակահաղական գործընթացների արդյունքում օգտագործվենք որպես մանրադրամ, հասկանում եք, այստեղ արունահեղությունից պետք է խուսափել, փոքր երկիր է, քաղաքացիական բախումներից պետք է խուսափել, ամեն ինչ պետք է անել, որ զանգվածայնությունը բերի իշխանապողության։ Բայց դա գործիքներից մեկն է, ես չեմ բացառում ընդհակառակը, ես ասում եմ, որ դա փոխլրացնող է փողոցային պրոցես տանելը, բայց միշտ պետք է պատրաստ լինել եւ փողոցային պրոցեսի, եւ արտահերտ ընտրության, եւ հանրակրեն իշխանապողության վերածելու։ Բավարարությամբ ամենաճկունը Նիկոլն է, շատ լավ, ինքը շատ լավ հասկանում է հոսանքները, հա, ժողովրդի ինչ, հիմա մի քանի բան որոշեց, հետ կանգնեց, ինքը հասկացավ, ես առնվազն այս զբաղվում եմ սրանով, շատ ինձ համար պարզ է, հենց ասում ենք Լարս ԴԴ, Լարսի թեման միանգամից ծնցում է ժողովրդի մոտ առաջացնում, թոշակների թեման է, միակ շատ զգայուն թեմա է, թե ինչ ասա, արտագնա աշխատողների թեման է միանգամից, և տրանսպորտի թանկացում, այսինքն հենց ուղիղ գրպանի թեման գալիս է, դա կարողանում ենք այս առումով այդ մոբիլիզացիան չի լինում, արցախցիները 120,000 եկել են այստեղ, որևէ ուշ չկարողացան, դա ինչ եմ ասում, այդ առաջնորդներն անգամ չկարողացան մոբիլիզացնել այդ մարդկանց, ինչ որ մի բան տեղի ունենալ, հող չի նախապատրաստվում, հիմա սա ու